Վեմ ռադիո նրանց համար ովքեր քնտրում են Սուրբ Ղովհան ոսկեբերան Սուրբ գրքի ընդերցանության մասին Եթե մենք մշտապես վարժվենք Սուրբ գրքի ընդերցանությամբ, ապա իվիջա գիգալինենք հասնելու մեր փրկությանը։ Գճանաչենք եւ ուղի դավանությունը եւ առաքինի warkը։ Նույնիսկ եթե մեկը լինի խիստ համար խստապարանոց եւ ծույլ Ну инис, եթե նախ կինումնա ոչ մի օկուտչի քաղել, այդու հանդերց այժմ պատուխ գահավակի, եւ որևէ օկուտք ստանա, նույնիսկ եթե ոչ այնպեսին, որ կարողանա զգալ այն, բայց այնու ամենայնիվ կստանա։ Եթե նա ով գալիս է միռոնատուն եւ մնում է այնտեղ, ակամա ներծծվում է անուշահոտությամբ։ Ապա ուր կան եւս առավել նա վի գերացի է գնում ինչպես պարապությունից զուլություն է ծնվում ein besser warrscheinlichs araçianome ջերմերանդություն ու сте նույնես կետը դո լծված էս մեղքերի անհամար բազմությամբ նույնես կետը անմաքուր էս մի փախիր այս ժողովից գասես բայց ինչ օգուտ եթե լսում եմ բայց չեմ կատարում փոքր ձերբերում չէ եւ այդ սեփական արժանապատվություն ընդունելը անօկուտ չնայev այդ երգյուղը ամբողջ չնայev այդ вача եթե միայն ցավես նրա համար որ լսելով չես կատարում ապա միուր անբայման կհասնես նայev կատարմանը ով զրուցում է աստծո հետ եւ լսում է աստծո խոսքը անհնար է որ նա ոչ մի օկուտ չստանա Չէ վորմենք հենց ուզում ենք վերցնել աստվածաշունչը իսկ այն ու են, ու ուղում ենք մեր հագուստը եւ լվանում ենք մեր ձերքերը տեսնում եմስ թե ինչպես պատկարան քեդեր նախքան ընթերցանությունը իսկ եթե մենք նաեւ ընթերցենք ուսադրությամբ ապա մեծ օգուտ կքաղենք իսկ եթե այդ ընթերցանությունը պատկարան քեզ դեր հոգոն մենք зерկներից չէին գլوانա ավելին եթե կինը գլխաբաց է իսկ ինքն քող է գցում դրանով տալով իր ներքին պատկառանքի վկայությունը իսկ դղամարթը եթե գլուխը ծածկած է բացում է այն տեսնում է թե ինչպես արտաքին տեսքը լինում է ներքին պատկառանքի ազդարարը այնուհետև մանալով լսելով մարթը հաճախ հոգոց է անում եւ դատապարտում է իր ներկայանքը Եվ այսպես ուսկադրությամբ վերաբերվենք սուրբ գրքերին։ Եվ եթե այդ սուրբ գրքերից ուրիշ ոչ մեկը, ապա գոնե Ավետարանը, թող մեզ համար լինի առանձնահատուկ ուսադրության առարկա, թող միշտ լինի մեր ձեռքին։ Չէ որ հենց ցածում ես այդ գիրքը, անմիջապես աչքերիդ արջև տեսնում ես Քրիստոսի անունը եւ լսում հետեւյալ խոսքերը։ Հիսուս Քրիստոսից են ունդն էսպես երաւ նրա մայրը Մարիամ Ալինելովովսը ինքն ճանաչը հրեածած գտնվեց Սուրբ Հոգուց իսկով այս լսի իսկուին կցանկանա գուստի յան գսկանչանածնոնդով կկտրվի երկրից ապա ស្կարևոր չնայev այն որ դու կտեսնես գույսին որ արժանացավ Սուրբ Հոգուն եւ հրեշտակին որ զրուցում էր նրա հետ Այնինչ դ գրված է դերս սկզբում։ Ես կեթե դու շառունակես ընդերցել մինչև վերջ, ապա անմիջապես գմերջես արորիական ամենինչ եւ գծիծավես ամենայն երկրայինի վրա։ Եթե դու հարուստ ես, հարստությունը ոչինչ կհամարես, երբ լսես, որ նա ուրնեշան վաճեր հյուսնի հետ եւ ելել է խոնարհության տնից դարձավ կոտիրամայր։ Եթե դու աղքատ ես, չես համաճի քո աղքատությանից, երբ իմանաս, որ աշխարհի արարիչը չի མ་ճեց ամենաաղքատ տնից։ Խորհրդաձելով այդ մասին, դու չես հպշտակի, ագահություն չես ասանի, չես վերցնի այն, ինչ պատկանում է ուրիշներին, ընդհակառակը, ավելի շուտ ինքդ կդ կդառնաս աղքատությանը սիրող եւ կարհամար ես հարստությունը։ Իսկ դրան հասնելով դու կխուսափես Ամեն մի ճարիքից այնուհետև երբ տեսնես Քրիստոսին մսուրի մեջ πάρχած այն ժամ քեզ ճանախոսავakin զարթարել ոսկով կամ քո կնոջ համար թանկարժեք մահիջ պատրաստել իսկ այդ մասին չհոգալով դու ես քսի դրա համար ագահել ու հապշտակել բազմաթիվ այլ ղրատներ եւ էսկարելի է դառնալ սուրբ գրքին դերწումից որոնք այժմ Անարևուր չէ մանրամասնորեն վերապատմել, այլ դրանք իմանում են նրանք, ովքեր փորձ կանեն։ Ոստի աղաչում եմ ձեզ թե ձեռք բերել Սուրբ Գիրքը, թե յուրացնել նրա մտքերը, թե գրել դրան հոգիներում։ Հրյաներին, քանի որ նրանք ոշադիր չէին, հրամայեված էր գրվածքները կախել ձзерքերին։ Իսկ մենք նույնիսկ ոչ թե ձзерքերին այլ տաննենք դնում դրանք ինչդեռ հարկավոր է դրանք դրոշմել սրտում դրամիչցով մենք կմակրենք ինքներս մեզ այս կյանքում եւ կհացնենք գալիք բարիկներին